Բաքվի դատարանը որոշում կայացրեց արգելափակելու Ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայության եւ եւս 4 անկախ լրատվամիջոցների կայքեջեր՝ Ազատ լղի, Մեյդան TV, Թուրան TV եւ Ադրբեջան Սաաթի։ Դատարանի որոշումը կայացվել է Ադրբեջանի կապի եւ տրանսպորտի հայցադիմումի հիման վրա, որը նշյալ լրատվամիջոցների մեղադրումը մեջբերում զանգվածային անկարգություններ կազմակերպելու եւ ապակառուցողական գործողությունների մեջ, որոնք ուղղված են հանրության անդորը խախտելու։ Արգելափակումը հաջորդում է Ազատության կողմից Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ նրա մերձավորների ֆինանսական գործունեության մասին հետաքննության հրապարակմանը։ Ուրբաթ օրը Թուրքիայի 12 քաղաքներում խուզարկություններ են տեղի ունեցել, ձերբակալվել են 11 անձին, այդ թվում Ստամբուլի ֆոնդային բիրժայի նախկին աշխատակիցներ։ Ձերբակալվածները կասկածվում են իսլամական գործիչ Ֆեթուլլա Գյուլենի կազմակերպության հետ համագործակցելու մեջ։ Թուրքիայում զանգվածային ձերբակալություններն ու պաշտոնանկությունները սկսվել են 2016 թվականի հուլիսին երկրում տեղի ունեցած զինված հեղաշրջման փորձից հետո, որի գլխավոր կազմակերպիչը ըստ պաշտոնական Անկարայի Միացյալ Նահանգներում բնակվող իսլամական գործիչ Ֆեթուլլա Գյուլենն է։ Զտումներ տեղի ունեցան իշխանության ներսում, հատուկ ծառայություններում, դատարաններում, բանակում, բուհերում։ Քննությունը իրականացվում ավելի քան 150,000 մարդու նկատմամբ։ Bundeskanzlerin und die gesamte Bundesregierung erwarten. Germaniayi karavarutyan pashtonakan nerkatsutsich Stefan Seibert-ը հայտարարել է, որ կանցլեր Անգելա Մերկելը 2-7 օրը Բերլինում կհյուրընկալի Ֆրանսիայի նոր ընտիր նախագահ Էմանուել Մակրոնին, սա կլինի Ելիսեյան պալատի նոր ղեկավարի առաջին պաշտոնական այցը։ Քվեների ավելի քան 66%-ը ստացած առաջ անվամ կենտրոնամետ կուսակցության հիմնադիր Էմանուել Մակրոնը 5-րդ հանրապետության 10-րդ նախագահի լիազորություն ները պաշտոնապես կստանձնի մայիսի 14-ին։ Մենի զդայեցը Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն հայտարարել է, որ Եվրամիության հետ ազատ վիզային ռեժիմ ստանալով Ուկրաինան վերջնականապես ապահարզան ձևակերպեց Ռուսաստանի հետ։ Ըստ Պորոշենկոյի, խոսքը ոչ միայն առանց վիզայի սահմանը հատելու մասին է, այլ Ուկրաինայի իր պատմական տեղին վերադառնալու, եվրոպական երկրների կազմ վերադառնալու մասին է։ Եվրամիության խորհուրդը, հիշեցնենք, 5-7 օրը հաստատեց արևելյան գործընկերության ծրագրի անդամ Ուկրաինայի համար ազատ վիզային ռեժիմը։ Կենսաչափական անձնագիր ունեցող Ուկրաինայի քաղաքացիներին հնարավորություն կտրվի առավելագույնը 90 օրով մտնել Շենգենյան գոտու տարածք առանց Կիևում գտնվող եվրոպական դեսպանություններից մուտքի վիզա ստանալու։